Բարև ձեզ, այսօր զրուցելու ենք մեր սիրելի Տերշիտակի հետ։ Տերշիտակ, սկսենք անձնական հարցերից։ Երբ ինչպես որոշում ընդունեցիք, որ ձեր կյանքը գնալու է հոգևորողության, ինչ որ տարիքում էր, ինչ ավիթ էր։ Շատ բազմապարփակ ընդգրկում մի հարց էր Արմեն ջան, ուրախալի է, որ այսօր պատիվ ունեցանք, որ կարելու ձեզ հոսելու, զրուցելու միասնաբար հոգևոր կյանքին առնչվել ենք դեպրես դպրոցահասակ վիճակում 7-րդ դասարանից սկսած, երբ երկիրը գտնվում էր խառը վիճակում, պատերազմական իրավիճակի մեջ, և անմիջական կիզակետում լինելով հոգևոր կյանքին առնչվեցինք կիրակրորյա դպրոցներից, Գորի համայնքում, որտեղ ծնվել ենք, մեծացել, հասակարել, կիրակրորյա դպրոցներ ունեինք, և կիրակրորյա դպրոցներին հաղորդ լինելով ճանաչեցինք Աստծուն, ճշմարիտ Աստծուն, ճանաչեցինք այն ճշմարտությունը, ճանապարհը և կյանքը, որ տանում է դեպի փրկություն, դեպի հավիտենական կյանք։ Հիշում եք այն րոպեն, այն վայրկյանը, երբ որ ձեր մեջ ընկերներով միասին հանդեսեցինք, որ կա այդպես հոգևոր դասեր, կիրակրորյա դպրոց։ Չի, ես նկատում եմ ավելի շատ, նկատում եմ կոնկրետ հենց որ դուք հետևությամբ եք գնալ։ Այդ պահը, այդ օրը առաջին իսկ օրն էր, որ այցելեցինք, և այդ իսկ օրվանից սկսեց մեծ ճամփորդություն, որ կարելի անվանել հոգևոր ճամփորդությունը, որտեղ ինքը շատ հետաքրքիր վայրի վերումներ ունեցավ, ունեցավ և հետաքրքիր դրսևորումներ, ունեցավ և անկումային ընթացքներ, ունեցավ և իր արմատավորումը, որ Քրիստոսի խոսքի համաձայն երբեք ավելորդ կամ իսուր տեղը չի լինի, Աստծո խոսքը յուրաքանչյուր սրտին կպնում է արմատավորում և ծնարձակում, և այդ պահը, այդ օրը հասկանալի, իմանալի և հիշելի է միշտ մեր կյանքում։ Հիմա ես զգում եմ, որ մեր եկեղեցին մեծ կարիք ունի քահանաների, հոգևոր անձանց, ինչպես կարելի է ընդհանրապես, ասենք, մոտիվացնել երիտասարդներին, ոգևորել երիտասարդներին այդ ուղղությամբ գնալ։ Անհրաժեշտ է երիտասարդաց խմբեր ձևավորել, Հայրաթոշու պեջ միացինը կամ Հայաստանյայց առաքելական եկեղեցին ունի իր երիտասարդաց միությունը, որտեղ երիտասարդների շրջանակներում հավաքագրվում են երիտասարդներ, խումբ-խումբ, և բայց ոչպես երիտասարդ այդ խումբ կա, ինքը արդեն պետք է ինչ-որ ձևով մոտիվացվի, բայց ոնց, իրազեկումը պիտի լինի դպրոցում, թե դրանից հետո վաղ վիճակում, մանկապարտեզում և ընտանիքում, որովհետև երբ որ դու կենտրոնացնում ես մարդու ուշադրություն հոգևոր դաշտ կամ բացատրում, որ մարդու ֆիզիկականը, մարմնավորը առավել և արդյունավետ է լինում, շահարկելի է լինում հոգևոր գիտակցությամբ շղաշված, դպրոցում կամ տանը միջավայրում երբեմն բախումներ են տեղի ունենում, այսինքն կոնկրետ իմ պարագային ես իմ պատանի վիճակում դրսևորված ընթացքին եղել են նման բախումներ, ես ստացել եմ հոգևորը, ես ստացել եմ հոգևոր կրթությունը, լցրել եմ իմ ներս դրանով, բայց բախում եմ ունեցել ընտանիքում, բախում եմ ունեցել դպրոցում, որովհետև այդ բավականին չափով, երբ որ դու ընկալում ես, ընդունում ես հոգևորում, այս քո շրջապատում այդպիսին չկա կամ քիչ է շատ, բախումը ակնհայտ է լինում, և երբեմն մարդիկ դրանից խուսափում են, չեն ուզում։ Միգուցե կան ինչ-որ սխալ կարծրատիպեր նրա մասին, թե իրենց ինչ են ներկայացնում, ասենք հոգևոր ուղին։ Նաև կա, շատ ճիշտ եք դիտարկում, դա էլ կա, այդ գիտակցությունն էլ կա, մարդիկ ժամանակին իմ պարագայում, ինձ դեպքում ասեք տիպիկ սխալ է, և ասոցացնում եմ դա բոլոր վիճակների համար, ինձ բնութագրում է, որ ես չպիտի ամուսնանամ, որ ես պիտի մենակյաց դառնամ, փակվեմ այո, մի տեղ պիտի փակվեմ ու դուշ չգամ որևէ տեղ, լույս աշխարհ չգամ, չամուսնանամ, և այլն,
նման հարցեր են հետաքրքրում մարդիկ, դրանով էին տարված, որ չի լինելու այդպես բավա, երեխա չի ամուսնանալու, փակվելու է մի տեղ ու ընդհանրապես դուրս չի գալու։ Այսինքն որ քարոզում ենք երիտասարդների մեջ, ապա չպետք է իրանք հանգստացնենք, ասենք երիտասարդների մեջ այդ խնդիրը, մի վախեր, մի վախեցեք, երիտասարդների մեջ այդ խնդիրը չկա, հա, այդ մեծերի մեջ, կար իրենց ծնողների մեջ, կար մեծերի մեջ, բայց այդ դեպքում երիտասարդների մեջ ինչ կարծատիպ կա, որ իրենց խանգարում այդ ուղղությամբ գնա, ուրեմն հետևյալ խնդիրը կա, որ իրեն շահույթ չի բերելու դա, Եկուցե ճիշտ կազմակերպումից է կախված։ Էդ էլ կա, բայց կատակես։ Այս իրենց պարագային մտածմունքը հետևյալն է, դրանով ես կարողանալու եմ գումար աշխատել, թե չէ, այո, դու պահել թե ոչ։ Նման հարցեր կա հետաքրքրող եւ դա երկրորդականոն մնելը առավել եւս լավ պիտի լինի երկրորդականին, որտեւ նյութական։ Բայց այնպես չի, որ նրանք ովքեր հոգեվորությամբ չեն գնում, իրանք բոլորը շոկոլադի մեջ են, չէ՞։ Բայց իրենց փտրտուկների մեջ հետեւյալն է, որ եթե ես հոգեվոր կյանք ունեմ, ժուշկալ կյանք պիտի ապրեմ, չափավորություն պիտի ունենամ, շատ բաներից հրաժարվում պիտի ունենամ, եւ միգուցե մարդիկ չեն ուզում դրանց հրաժարվել, կամ այդ դիտակցությունը, որ իրենց մղում են աշխարհը ավելի սիրել, քան հոգևորը, կամ մարմին ավելի շատ սիրել, քան հոգին, առաջնային տեղ տալ մարմնին, նյութականին, աշխարհային, քան հոգևորին եւ հոգեկան զարթոնքին, սա արդեն նպաստում է, որ մարդիկ թյուր կարծիք ունենան, եւ կարելի է ուղղորդում ունենալ մարդկանց նաեւ երիտասարդության շրջանակներում, ես կասեի ամանկապարտեզի տարեկից, նախակրթական շրջանից, որպեսզի իրենց գիտակցությունը լցվի հոգևորով, մարդը աճի, մեծանա հոգևորով։ Իսկ հիմա հաջորդ հարցերով էլ ընդհանրապես կփորձենք հասկանանք հասարակության վերաբերմունքը դեպի հավատ։ Այսօր զատիկ է, ուզում եմ սկսենք ստուգաբանությունից այդ բառը, դից որտեղից է գալիս հայերեն զատիկ բառը ու ոնց է ինքը այդ բացատրում, զուտ բառը, ասենք մարդիկ ավելի շատ գիտեն զատիկի խորհուրդը, բայց բառի ծագումը այդքան չգիտեն։ Զատիկ բառը մենք հանդիպում ենք աստվածաշունչում, արդեն իսկ 5 տակարանից, երբ որ ընթերցում ենք աստվածաշունչը, դուք նկատի ունեք հայերեն թարգմանության մեջ 4-րդ տարի, այո, թե 5-րդ տարի թագուհի թարգմանությանց դասից, երբ որ լսում ենք զատիկ բառը, հանդիպում ենք աստվածաշնչի մեջ 5 տակարանում, ասենք գրաբարով արդեն օգտագործվում է այդ բառը, զատիկ բառը հենց գրաբարից է վերցված, այո, զատել, բաժանել, ազատել իմաստով, բայց զատելն ու ազատելը տարբեր իմաստներ, հիմա զատել, բաժանել, նաև ազատել, այդ իմաստը նշանակում, երբ որ Մովսեսը աստուածաշնչությամբ ժողովրդին կարմիր ծովով անցկացրեց, փրկություն բերեց, առաջին զատիկը եղավ դա, այսինքն ազատեց Եգիպտոսի գերությունից ժողովրդին Աստված Մովսեսի միջոցով, ուղեկցությամբ եկավ կարմիր ծովով անցնան, ազատվեցին գերությունից։ Այդ դեպքում այսօր ինչ ազատությամբ տոնենք, ասենք ազատության անկախ, իսկ Հիսուս Քրիստոսով մեր քրիստոնեական զատիկը եղավ մեղքից ազատումը, քանի որ Հիսուս Քրիստոս իր հարությամբ մարդկությունը ազատեց մեղքի իշխանությունից, հարություն առավ եւ խոստացավ բոլոր իր հավատացողներին, հարություն պարգևեր, եւ գերեզմանով պարփակված վերջապանը այլևս իր հաղթական չունի, իր հաղթությունը։ Իսկ մեղքից ազատվելը ինչ հա տալիս, ասենք ահա ունենք երկու մարդ, մի մարդը ասենք ոնց ազատվել է մեղքից, այն մեկը չի ազատվել, կողքից նայողը ոնց կարա հասկանա, որ ավել լավ լինես այն ազատվածի նման, էլի, թե կողքից չի երևում։ Իր ապրած կյանքով անդակությամբ մարդ պիտի ապրի դա, որ կարողանա գիտակցել, որքանով որ կողքից նայի, ինքը արտաքինից կտեսնի գործողություն, կտեսնի կյանքի որևէ շրջափուլ, որտեղ ինքը հանդարտ է, որտեղ ինքը հանգիստ է, չնայած փոթորիկների, չնայած արհավիրքների, կյանքի հասցրած դժվարություններին, արտակներին, ինքը հանգիստ է տանում այդ բոլոր պրոցեսները, որովհետև ինքը ունի մի ուղեկից, Քրիստոս, որ իր կյանքից ներս է, դուրս չի, կամ ստեղ հորինվածք չի, ստեղծագործություն չի, այլ ճշմարիտ կյանք է։
Դեժ նայեք, ասենք զատիշի օրը ինքը ըստ իր իմաստի, ասենք հաղթանակ մահվան էլի, պետք է լինի հասարակության ամենա ուրախ օրը, ասենք որ գաղափարը լսում ես, այնպեսի սպասելիք կա, որ պետք է թողնի պրոստ մարդիկ, չգիտեմ, գորգորան, նու լավ իմաստով վազեն փողոցներով ուրախության ճչեր լինի, բերկրանք լինի, բայց հետ չկա, ասինքան մարդիկ հարության գաղափարի չեն հավատում, թե հարությունը չեն գնահատում, ասինքան ուզում եմ հասկանամ ձեր կարծիքով. Շատ մարդիկ կա, որ ուղղակի որպես տոնակատարություն են ընդունում, դա ազգային սովորություն, մարդիկ կա, ուղղակի ընդունում են որպես Հիսուս Քրիստոսի հարություն, որպես այդպիսին առանց բուն էության մեջ մտնելու, խորության մեջ մտնելու, բայց խնդիրը ինչի՞ մեծ է, կարիք չունեն մարդիկ հարության, ասենքան իրենք հարմարվել են մահվան, բոլորը կարիք ունեն, բոլորը խնդիր կարիք ունեն, ուղղակի մարդիկ աշխարհայինի մեջ խորասուզվելով մոռանում են հոգևոր մասին չեմ հիմա ասում, չեմ ասում նուրբ բաների մասին, ես ասում նրա մասին, որ մարդիկ ապրում են իրենց սեփական մահվան վախով, իրենք ապրում են իրենց հարազատների մահվան վախով, այդ են վախնա, որ առավոտի ցիկուն, հենց որ դու ավտանում ես, այս չափով կամ այն չափով քո մեջ է, հիմա քեզ գալիս են ասում են, որ այն ինչից դու ու մարդիկ միշտ վախեցել են, դրա պատճառը չկա, ու սպասում ես, որ դրանից հետո մի հատ ոնց ասեմ, մի հատ հրավառություն ա լինելու, ասել են հաստատ, ախպեր ջան, հաստատ այդպես ա, այդպեսի հարցերի է սպասում, այդպեսի վերաբերմունքի է սպասում, բայց ոնց որ հա, դե մահա էլի, դե հարությունը էլի, հա, առավ էլի. Ուզում եմ ասել, որ բուն էությունը, Քրիստոսի հարության բուն էությունը իր արմատացած խորության մեջ, դեռևս այդ չափով ընկալելի չի, մարդիկ առավել արտաքինի մեջ են, քան հոգևոր ներքինի մեջ. Երբեմն արտաքին կերպը, շղաշը, սովորույթի ուժը առաջնային ամխում, իսկ բուն էությունը հոգևոր գիտակցումը։ Հասկացա, բայց մահվան ժամանակ ախր լաց են լինում։ Այո, մահվան ժամանակ լաց են լինում։ Եթե մահվան ժամանակ լաց ես լինում, հետևաբար երբ որ քեզ ասում են, որ ես մահը իրականում ժամանակավոր է, պետք է դեպքում ոնց որ հակառակ ռեակցիա լինի։ Բայց այդ հակառակ ռեակցիան չնայ, ինչքաներում նայ, վերցնում ենք ամենաքիչ հոգևոր մարդուն, ամենաքիչ հոգևոր, հա, ինքը մեկ է, ինչ իր մոտիկ մարդում, այս լացելու է, այսինքն որպեսի մարդը վիշտ զգա, կամ որպեսի մարդը մահ հասկանա, դրա համար հոգևոր զարգացում պետք չի, այդ դեպքում խիղ մենք պահանջում, որ ինչ-որ հոգևոր բարձունքների լինի մարդը հասած, որպեսի հասկանա հարության գաղափարը, որ ամբողջովին գիտակցված վիճակում կարողանա ինքը իր փրկությունը տեսնել, իր փրկության իմաստը, նշանակությունը հասկանալի դառնալ համար։ Տեսեք, եթե մարդը այսպես թե այնպես մահ պիտի ճաշակի, ճիշտ է, այսպես թե այնպես պիտի մահան ավիտենական, չի մնալու այս մարմնի մեջ, չէ, հողը հող ա դառնալու, մարմինը որպես հողացին հող ա դառնալու, հոգին որպես աստծուց տրված վերադարձնենք աստծուն, մեր ամբողջ կյանքի բովանդակությունը, իմաստը, նշանակությունը սա է, որ կարողանանք արժանացնել հոգին փրկության։ Դրա համար Քրիստոս եկավ, խաչվեց, հարություն առավ և իր հարությամբ մեզ նորոգեց և հրավերք ունի, նամակ ունի յուրաքանչյուրից տրված, որ մենք հրաժարվենք վատ վիճակից, մեղքերից, վատ սովորույթներից, աշխարհային կեցվածքից նաև։ Դա չի նշանակում, որ դու աշխարհում չպիտի ապրես, ոչ երբե, այլ ապրում ես բնականոն քո կյանքով, աշխատանքով, ընթացքով և դրա զուգահեռ դու ավելի ուշադրություն ես դարձնում քո հոգուն, հոգեկան ընթացքի գիտակցությանը և սրանով ընդունում ես այդ հրավերը, նամակը ընդունում ես, որ քեզ համար այս, դու որպես անձնավորություն, հոգեղեր անձնավորություն, հոգի ունեցող, բանականություն ունեցող անձնավորություն, որպես նմանություն Աստծո, պատկեր Աստծո, դրանով առանձնանում ես կենդանական շատ քիչ մասը, բայց խի, որովհետև դեռևս գիտակցումը չունեն, այսինքն ինձ թվում է բնական ցանկությունն է ուտելուց ավելի, ոնց ասեմ, դա այնա ինչ որ ավելի բնականը քան ուտելը խմելը, այսինքն ամաղ լինելու ցանկությունը ինձ թվում է այնքան բնական է, որ դրա համար չի պահանջվում զարգացում, դա ոնց ասեմ, այդ
Համա ձեր։ Այն ամենաբնականը պետք է լինի։ Ուզում ես ամահա պրես։ Բայց մեղքը, աշխարը, ցանկասիրությունը երբեմն գրավում է մարդու ուշադրությունը եւ այսինքն այդ ցանկությունն է պտածնում։ Այո, մեղքը պտածվում է մարդու։ Լավ, այդ հարցին ես մոտիկանա մի քիչ էլ ուրիշ կողմից։ Երբ որ հասնում ես ամենակարևոր падգամները, ասենք նո հայ քրիստոնյային կամ հայ մշակութային քրիստոնյային, որը չգիտի ինքը հավատում է թե չէ, բայց ինքը մշակութային ձևով հայ քրիստոնյա, երբ որ ասում ես падգամների մասին, առաջին հերթին մարդիկ հիշում են 10 падգամները, Մոսեսի 10 падգամները, որը ինձ թվում է մի քիչ ինձ համար զարմանալի է, ինչի, որովհետև մենք քրիստոնյա ենք, այսինքն առաջին հերթին մեզ համար պետք է կարևոր լինեն այն падգամները, որ Քրիստոսն ա տվել, այլ իսկ հետո այն падգամները, որոնք Մովսեսն ա տվել, բայց երբ որ մարդկանց ասում ես, որ Քրիստոսը չի բերել 10 падգամներ, ինքը բերել է երանության падգամները, առաջին հերթին իրանք այդպես զարմանում են ու չգիտեմ, 1% գիտի այդ երանության падգամները, թե չգիտի։ Հիմա հարցը հետևյալն է. Դա հայկական իրականություն է, թե ամբողջ աշխարհում այդպես։ Ինչու մարդիկ ավելի շատ տեղյակ են քրիստոնյաները, ինչու են քրիստոնյաները ավելի տեղյակ 10 падգամների մասին, քան երանության падգամների մասին։ Որովհետև նախ Քրիստոս եկավ ու ասաց. Ես եկավ ոչ թե օրեն կջնջելու, այլ լրացնելու, կատարյալ դարձնելու։ Եվ հիմնականում, երբ որ անդրադառնում են աշխարհում ամենաառաջին գրված օրենսգիրքը, որպես կանոնակարգված, անտիկ աշխարհում, հին աշխարհում նկատի ունեմ, կանոնակարգված հստակ, հսա մի արա, այսպես արա, հստակ գրված է 10 պատվիրաններ, որպես օրենք։ Շումերները չէին դրանք առաջ, որպես օրենք գրված հստակ, որ սա պահպանված։ Մարդկանց համար գիտակցության մեջ, դասում ես մի օր այսպես, իր մեջ ավելի տպավորվում է այդպես։ Եվ քրիստոնյա որպես մարդ, որպես քրիստոնյա դրսևորվելիս այդ միանալ անընդհատ ֆիքսվում գլխի մեջ։ Քրիստոս տվեց ազատ կամ, այսինքն Աստված տվեց մարդուն ազատ կամ, բայց Քրիստոսով այդ ամեն ինչը ավելի տեսանելի, դրսևորվելի դարձավ, կենսակերպ որպես դարձավ մեզ քրիստոնյաներից համար։ Եվ երանիները լեռան քարոզի մեջ, երբ որ տալիս է մեզ Քրիստոս, երանի հոգով աղքատներին, երանի է ձեզ, որ ձեզ հալած են այս աշխարհում իմ անվան հնարավորություն, ամեն գեշ խոսք սուտ խոսեն, երանի ողորմածներին, որովհետև նրանք Աստվածքայչում գտեսնեն, նրանց սկավորներին, որովհետև մխի տարվեն, այդպես երանների մի շարք, որ մեզ սովորեցնում է ուղղակի ինչպես մենք պահենք մեզ, դրսևորենք մեզ, եւ դրան զուգահեռ տալիս է նաեւ սեր, անսահման սեր, որով սիրենք եւ մենք, մեր շրջապատը եւ մեր տեսակին, մարդուն, ասած Քրիստոս, չէ՞, սիրիր քո տերասուն ամբողջ հոգով, ամբողջ սրտով, ամբողջ զորությամբ, ամբողջ կարողությամբ, եւ երկրորդ սրանում սիրիր քո ընկերոջ ինչպես քո անձը, եւ այս բոլորը միասին Քրիստոս տվեց մարդուն երանության վիճակին հասնելու համար, բայց մենք սիրում ենք ավելի, դես ես չանես, ես մեկը մի արա, լավ, այդ դեպքում հետաքրքրություն է, բայց այն, որ տված ա, որ դու գիտես ինչ կա, որ այսպես անես, այսպես ալինելու, այսպես անես, այսպես ալինելու, դե չէ, երանությունը երջանկությունից ինչով ա տարբերվում, կա տարբերություն, երանիություն է երջանկության վիճակը, այս երջանիկ լինելու գրավականներից մեկն է։ Չէ, բայց ոնց ասենք, մարդիկ ուզում են երջանիկ լինեն, բայց երանություն չեն ուզում։ Հիմա տեսեք ասեմ, եթե ասում եք, գիտես ինչ կա, ես մի արա, ասում եմ մի արա, ուրեմն հետևի մի հարց կա, մի խնդիր կա, բարդ, բայց որ ասում եք, գիտես ինչ կա, երանի ա քեզ, որ դու այսպես լինես, ինչ է, ինչ ասում ես, ասենք դրա մեջ ինչ կա, այդ գիտակցումը մարդու համար դեռևս այդ ընդունելիությունը։ Չնայած մարդը երջանկություն ուզում է, դաժե գրքեր են կարդում, սեմինարներ են գնում երջանկության մասին, չէ՞, բայց ոնց որ մարդիկ երջանկություն ուզում են, բայց երանություն չեն ուզում, թե թվում է։ Իրեն երջանկություն, երանելի վիճակ ուրիշ կերպ են պատկերացնում։ Ոնց, այսինքն պատկերացնում են, որ իրենք շատ ջանք չպիտի թափեն, իրենք այս աշխարհի մեջ պայքարի, դժվարությունների հաղթահարման փուլեր չպիտի անցնեն, ու իրենց պիտի տրվի այդ երջանկությունը, ուրախությունը, երկնային արքայությունը։
Ce vont încă arăcina cam zga, ia, ce câte maranți le cam care te eram tune. Vori ce toți de nașes, a, iete, iete este sănes. Ce câte iete xaga selines. Du, iegor tân camele zga vori te eram tune. Et arăcina cam vont sănes, dar marta eram tune, gond, gond mi an cam cășai ki. Da, havat cov e pet camele, havat cov, miște havat cov. Du, du havat cov matuces, et proces am bocșen tăzc. Havat cov matuces martu. Մարդը քո կյանքի ընթացքում պիտի տեսնի դա։ Դու օրինակ պիտի ճանաչես դրա համար, ու ինքը տեսնելով դրա վրա գնա դրա հետևից։ Այսինքն երանությունը օրինակով ատարվում։ Օրինակով, այո։ Մարդուն տեսանելի դարձնելու համար։ Եթե մարդը սկզբնական առումով այդ չզգա, չտեսնի դիմացինի մեջ, դժվար է դա ընկալելը։ Դե չէ, ես վերջին կես տարվա ընթացքում ինձ անթալ մի հարց է տանջում։ Մեր ազգի համար այսպես դժվար ժամանակներ են Արցախի հետ կապված, ու այդ ամենադժվար ժամանակները այսպես մի հատ հարց եմ ինձ տանջում. Ես իրավունք ունեմ բարոյապես երանություն ցանկանալ այս վիճակի մեջ. Այսինքն, եթե երանություն ես ցանկանում, հա, չգիտեմ քեզ համար, մոտիկների համար, եթե երանություն ես ցանկանում, դու ոնց որ այնպես զգացումա, որ դու մեղավոր ես ու դավաճան ես. Իսկ եթե չես ցանկանում երանություն, դու ոնց որ քրիստոնյա ես, որտեղ քրիստոնյա լինել չլինել իմ պատկերացմամբ հենց կախված է նրանից, թե դու ինչքանով ես ձգտում այդ երանությանը. Հա, այդ երանության ճանապարհները դժվար է եւ այն, բայց որպեսզի դու դուրս գաս դժվար ճանապարհ, դու սկզբից այդ ցանկությունը պետք է ունենաս։ Հիմա հարցս հետեւյալն է. Ինչքանով է ճիշտ այդ ամենադժվար, դժբախտ այդ սև ժամանակներում երանություն ցանկանալ։ Յուրաքանչյուր մարդուս համար երանությունը Աստծո արքայությունն է։ Երանությունը Աստծո արքայություն որպես այդպիսի տենչալը ցանկանալը յուրաքանչյուր քրիստոնյայի հենց առաջնային ընթացքն է, որ բոլորս են ցանկանում այդ երանությունը։ Բայց ինչ վերաբերում է այս վիճակում երանություն ցանկանալը, այդ ամենաառաջնայինն է, բոլորի մեջ է այդպես։ Բոլորի սրտ, մեկ կասի խաղաղություն, մեկ կասի հանգստություն, մեկ կասի ապահովություն, մեկը մի ուրիշ բնութագիր կտա։ Այսինքն երանության տաբե անունը տալիս։ Այո, այո, քեսես։ Բայց այդ բոլորը միասին գալիս են նույն մտքի, նույն տեղի են հակում, ուղղակի մոտեցման կերպերն են տարբեր։ Ու այդ մոտեցման կերպերը պետք է որդեգրել, որ յուրաքանչյուրին իր կոնտեքստով մոտենա։ Եթե դու ուզում ես երջանկություն, երջանկություն ի՞նչ է քեզ համար։ Երջանկություն ձեռք բերելը կամ ստանալը ինչպես պիտի լինի քեզ համար, կամ տվյալ անձի համար։ Իսկ եթե մարդ ուզում է խաղաղություն, դրան վերնագիրը անու դրել է խաղաղություն, այդ խաղաղության հասնելը ինչպես պիտի լինի, այդ խաղաղության իշխանը ինչպես բնութագրվում է Աստվածաշնչում, ով է և ով պիտի պարգևի, և դրան հասնելու համար ի՞նչ քայլեր պիտի ձեռք բերենք մենք, ի՞նչ պիտի կանենք, որ հասնենք դրան։ Այս յուրաքանչյուրին ըստ իր գիտակցության և կոնտեքստի պետք է մոտենա։ Մենք պետք է մտածում ենք, որ ասենք հայերի այդ ամենակարևոր գծերից մեկը հարմար ողականությունն է, որ ասենք մեր բարբառները ասում են յոլա գնալ, էլի, ու ինձ թվում է մարդիկ իրանք երանություն ցանկանալու փոխարեն յոլա են գնում, ու ոնց որ Աստծուն այդ ձև են դավաճանում, ասենքան իրանք վախենում են այդ երանությունը ուզել, և իրանք ասում են լավ, լավ, այստեղ որ լինել հարմարվենք, հաջորդ ձև որ լինել հարմարվենք, հետո ուրիշ ձև որ լինել հարմարվենք, բայց հարմարվենք, ոչ թե երանություն ցանկանանք ու այդ ձևի միջով ճղենք անցնենք, այլ ոնց որ հարմարվենք ու յոլա գնանք, այլ ոնց մարդկանց սովորացնել, եթե պետք է սովորացնել, որ ոչ թե պետք է յոլա գնալ, այլ պետք է այդ ամեն ինչ այդ ձևի միջով դեպի երանության ձգտել։ Այո, երբ որ ճանապարհի վերջում մենք տեսնում ենք լույս խավարի մեջ, փորձում ենք գիտակցություն սևերել այդ լույսի և այդ լույսի ուղղությամբ գնալ, ոչ թե շեղվել սարտուղի ճանապարհներով գնալ դեպի լույս, և այդ լույսը տեսանելիության մեջ մեզ նաև ճանապարհ է ցույց տալիս։ Հիմա մեր մտքի մեջ, մեր գիտակցության մեջ, մեր երազանքների մեջ
երանության, երջանկության հասնելի ճանապարհի մեջ, այդ լույսը որտեղ է վառված, որ ճանապարհի մեջ է վառված, որ ուղղության մեջ է վառված, որ ընթացքի մեջ է վառված, որ մեզ ուղեցույց լինի, ուղեկցի դեպի այդ ճանապարհը, այդ փրկությունը. Քրիստոս ինքը որպես լույս վառվեց բոլորի համար, խաչվեց, չարչարվեց, տանջվեց, հարություն առավ եւ այդ լույսը տվեց մեզ բոլորիս, ասելու որ գիտեք այս ճանապարհով շարժվեք, որի անունը քրիստոնեություն է, որի անունը Քրիստոսին հետևելու ճանապարհն է, հետևեք այսպես, իսկ երբեմն երբեմն թողնում ենք այդ ճանապարհը եւ զարտուղի ընթացքներ ենք որոնում, որ հասնենք դրա, այսինքն աշխարհի մեջ փորձում ենք աշխարհի կարգ ու կանոնով մտածել, աշխարհի մեջ փորձում ենք այն քրիստոնեական արժեքը թողնել, ուրիշ արժեքներ բերել եւ դրանով առաջնորդվել, այնինչ մեզ տված է մի հստակ ճանապարհ, եթե դու թողնում ես մեղ, թողնում ես չարիք, թողնում ես ամեն ինչ, հետևում ես Քրիստոսին, քո ճանապարհը հստակորեն գնում է եւ դժվարություն եւ փորձություն եւ փորձան, ամեն ինչ հենց դրա ճանապարհին հաղթահարելու համար, հիմա մեզ տված վիճակը սև, դառը, տխուր եւ այլ ինչ վիճակներ, սա մեզանից է գալիս, որ մենք այդպեսին ենք, այսինքն մենք հրաժարվել ենք ճշմարիտ ճանապարից, այս գծված ճանապարհով գնալուց դեպի այն լույսը, որ մեզ համար վառվել է ճանապարհին, որպես ուղեցույց հանդիսանալու, մենք թողնում ենք այդ լույսը եւ սկսում ենք օտար-օտար ճանապարհներով, արժեքներով քայլել, որպեսզի հասնենք դրան, բայց դրան չենք հասնել, դրան հասնելու միակ ճանապարհը Քրիստոսն է, ճշմարտությունը, ճանապարհը եւ կյանքը, որ հստակ օրեն մեզ տանում է դրան, մեզ մեջ ուժ պիտի գտնենք ճանաչելու, որ մենք շատ տկավություն ունենք հավատքի մեջ, որ մենք շատ խեղճ ենք հավատքի մեջ, որ մենք մեղքի մեջ ենք, հեռացել ենք Աստծուց, ուղղակիորեն ոչ թե լույսը անտեսել ենք, այլ չենք էլ ուզում, որ նորից վառենք, այս գիտակցությունն է մեր մեջ, բայց պետք չի այդ գիտակցությունը, որովհետև դա տանում է մեզ կործանում, դա տանում է ավելի մխրճում մեղքի մեջ, հարմարվողականությունն է ամենամեծ թշնամին է մարդու, հարմարվողականությունը, ոչ թե քրիստոնյան հարմարվողականություն չունի, քրիստոնյան ունի հստակություն, մի հատ ճանապարհ, ճշմարտություն, Քրիստոս խաչեցի, տանջեցի, չարչարեցի, հետ չկանգնեց իր ճանապարհից, մենք էլ ժամանակին մեր պատմական շրջափուլերում ունեցել ենք նման դրսևորումներ, մենք հետ չենք դառնում մեր ճանապարհից, մեր անկախության, ազատության լույսը, փրկության լույսը տեսնելուց չենք հրաժարվել, նույնիսկ օրհասներ ենք ունեցել եւ այդ օրհասներից ազատվել ենք մեր ճշմարիտ ճանապարհի մեջ հաստատում մնալուց, չենք շեղվել դրանից, բայց հիմա քանի մենք շեղվում ենք այդ ճանապարհներից, մենք դեռևս շատ ենք արհավիրքների մեջ մնալու, եթե վերադառնանք այդ ճշմարիտ ավանդական քրիստոնեական Քրիստոսով մեզ տրված կյանքի ճանապարհը, այդպես քայլերով մենք կհասնենք, շատերն ասում են ինչ հավատք, եթե մենք զենք չունենք, ինչ փրկության մասին է խոսքը, որ մենք ինչքան էլ ահոթենք, մենք զենք չունենք, մենք զինամթերք չունենք, պիտի կռիվ անենք, կռվենք, չեմ ասում չկռվենք, եթե մեզ տրված է պատերազմ, պատերազմ ենք, բոլորս պատերազմ ենք, բայց այստեղ մի առաջին պատերազմ կա մղելու, ինչպես Պողոս առաքյալն է ասում, ասում է մարդը, մարդնչեցինք եւ հաղթեցինք, հոգեոր մարդի մասին է, ինքներս մեզ դեռ չենք հաղթել, ինքներս մեր մեջ գտնվող մեղքի, թերությանը, տկարությանը, ծուլությանը, անհավատարմությանը եւ նման շատ մեղքերի չենք հանել մեզանից, դա մեզ չենք հաղթել ինքներս մեզ, երբ որ հաղթենք, նոր արդեն դուրս կգանք արդեն այն ճանապարհից, որ տանում է մեզ դեպի այն, ինչ որ ուզում ենք մենք, յուրաքանչյուրս դեռ շատ-շատ անգամներ մենք ես մեր անսնելիք ճանապարհի գիտակցումը չունենք, որպես ճանապարհի մեջ դեռ ունենք խոչընդոտներ, նախ այդ խոչընդոտները պիտի քաշենք, հետո որ կարողանանք այս ճանապարհով քայլել, գնանք առաջ։ Ձեզ շնորհակալ եմ, անչափ շնորհակալություն ձեզ պատասխանների համար, ու վերջում խնդրում եմ ձեր օգնությունը մեզ ու մեր դիտողներին։ Աստծո օգնությունը թող լինի անսահման բոլորին, եւ դիտողներին, եւ ձեր բոլոր մեր ժողովրդին, որով Քրիստոս եկավ հենց մեզ համար, բոլորիս համար, մեղքից ազատագրելու, փրկելու համար։
տվեց մեզ ազատագրելու, ազատության մի մեծ հնարավորություն, ու դա ծրիաբար տվեց, գիտեք, ուղղակի պարգև տվեց, նվեր տվեց, ում որ նվեր տաս, ինչ-որ բան, վերցնելով շնորհակալություն արդյոք, չպիտի հայտնի, և սա անգին մի գանձ է, որ տրվել է մեզ բոլորիս, ծրիաբար, ուղղակի ընդունենք մեր սրտերի մեջ, ու առաջնորդվենք սրանով, աշխարը շատ կեղտոտ, շատ վատ, շատ դժվարին փորձություններով, գայթակղություններով լեցումի ընթացք կարող է տալ մեզ, բայց մեզ հնարավորություն է նաև տվել այս ամենի մեջ փրկության արժանանալ, խաղաղության, երջանկության, երանության արժանանալ, որը Հիսուս Քրիստոս, և սա կատարելությունը եղավ Հիսուսի հարությունը, որ նույնիսկ հաղթեց մահվանը, մարդկանց գիտակցության մեջ վերջաբանը, վերջակետ, որ սրանից վերջ այլևս ճանապարհ չկա, դա գերեզման է, որ դնում էին գերեզման, ողբ ու կոցով, նույնիսկ իրենց վնասելով մարդիկ, Քրիստոս եկավ սրան վերջ տվելու, ասաց, ուր է գերեզման քո հաղթանակ, ուր է մահ քո խայթոցը, չկա սրա հաղթությունը բերեց Քրիստոս, և դրա վրա էլ իշխանություն ունեցավ, հարություն արավ, և մեզ տվեց այդ փրկությունը, թող Քրիստոսի հարության լույսը մտնի բոլոր օջախներից ներս, բոլոր մարդկանց սրտերից ներս, ուրախություն, երջանկություն բերի, այն գիտակցված երջանկությունը, որ յուրաքանչյուր մարդ ունի իր հոգու թակուն անկյունում պարփակած կամ անթեղած, ծրարած, պահված, դա ակնհայտ է, Հիսուս Քրիստոսն է, Քրիստոսով կարող ենք հասնել այդ փրկության, այդ երանության, այդ օրհնության, կարող ենք հասնել, և Հիսուսի հարության լույսը թող ջերմացնի բոլորի սրտերը, բոլորի մտքերն ու հոգիները, և հաղթանակի տանի, մահվան, մեղքի աշխարհի նկատմամբ, Հիսուսով քայլենք առաջ ու փրկության ավետիսը տանք մեկս մյուսին, Քրիստոս հարյավ է մերենոց, օրհնյալ է հարությունը Քրիստոս. Amen. Շնորհակալ եմ։